Եթե նույնիսկ հաղթի, կշարունակի 8 միավորով զիջել առաջատար Փյունիկին։ Կարծում եմ այս պահին դա դեռ շատ չի անհանգստացնում ոչ Նոայի ղեկավարությանը, ոչ էլ ընդհանրապես մյուսներին, որովհետև դեռ մրցաշրջանում շատ խաղեր կան անցկացնելու, 3 ամբողջական շրջան դեռ տեսնելու ենք այս խաղն էլ ներառյալ, այստեղ մրցավարը գնդակը փոփոխում է, տեսանք որ հենց առաջին հպումից հետո պարզ դարձավ, որ ինչ-որ խնդիր կա գնդակի հետ, և հիմա միայն այն վերադարձնում է Ջորդի Թուտուարիմային, որպեսզի Նոան սկսի իր առաջին գրոհը։ Եվ այսպես ժամանակն է ծանոթանալու Ջորդի Թուտուարիման համար 5 և Ալեքսանդր Միլկովիչը համար 26, Նոայի գոլահար պաշտպանը վտանգավոր է Մաֆումբի, և գնդակը չի հայտնվում դարպասում։ Այստեղ դարպասապա մի կողմից լավ դուրս եկավ, մյուս կողմից բավականաչափ հորիզոնականների թիմերը բավականաչափ մարտունակ չեն հիմա այս տուգանային առուցում Նոան, փակելով բոլոր հնարավոր ուղությունները, հարված, վտանգավոր էր, հեռավոր անկյունը թիրախավորեց, ատամ ցույց տվեց մրցակցին, հիմա առաջ է շարժվում Վանը, Գաբա Ջոսուե, մնում է նա գնդակով, Գաբա հարված, և ինչքան թույլ էր հարվածը, համեմատած այն անցման, որ նա կարողվել Ռոբերտ Արզումանյանը 38 տարեկան էր, հետևենք Վանի այս գրոհին, հարվածը եղավ, բայց այն փակեցին ֆուտբոլիստները, եւս մեկ հարված Քրիստոֆեր Բոնիֆեյսը, բարձր որակի համագործակցություն ապահովել ֆուտբոլիստների միջև, տարբեր խաղային օղակների միջև, փոխանցում տուգան հրապարակ, և անակնկալ կերպով վտանգ սպառնաց այստեղ Վանի դարպասին, որովհետև բասկետբոլի, NBA-ին, խառը մենամարտերի, UFC մրցաշարին, թենիսի Master շարքի մրցաշարերին, Ֆորմուլա 1-ին և մարզաշխարհի մյուս կարևոր իրադարձություններին կարող եք հետևել Fast TV մարզաշապիկով։ Հետևենք այս անկյունային Վանի կատարմամբ, փոխանցում տուգանային հրապարակ, հարված, և գնդակը հայտնվում է դարպասում 1-0 47-րդ րոպեին, բայց կարծես թե խաղից դուրս վիճակ կա այստեղ, և այսպես Ջեյսոն Կլիֆորդի տոնումը կիսատ է մնում, մինչ այստեղ հավանաբար խաղից դուրս վիճակ, թե կանոնների խախտում Յուրա Մարտեսյանը ցույց է տալիս, որ գլխով հարված է ստացել, բայց ի՞նչն էր այստեղ, այ կանոններից դուրս, փորձենք հիմա հասկանալ, կարծես ամեն ինչ մաքուր էր, խաղից դուրս վիճակ է ամեն դեպքում դիտարկվում, բայց տպավորություն է, որ խաղից դուրս վիճակ այս ֆուտբոլիստը իհարկե ժամանակին շատ բարձր մակարդակում հանդես է եկել, եղել է Մոնակոյի ֆուտբոլիստ, Վոլֆսբուրգի ֆուտբոլիստ, Անդերլեխտի ֆուտբոլիստ, Նորվիչի ֆուտբոլիստ, Դինամո Կիևի ֆուտբոլիստ, հեշտ իրականացվի Նոան, հիմա ստացել է տուգանային իրավունք, Իլյա Սալհավտը իհարկե այստեղից կարող է հարվածել, նախորդ խաղում արեց, թույլ էր հարվածը, բայց Մբոկանին այստեղ մտնում գործի մեջ, և խփում իր առաջին գոլը Հայաստանի առաջնությունում, գոլ, որը կարող է հաղթական լինել Նոայի համար այս խաղում, 82-րդ րոպե, շարունակում է ստանդարտներից իր գոլերի շքերթը Նոան, և այստեղ կարծում եմ ամեն ինչ ի սկզբան է մտածված էր, արդյոք խաղից դուրս վիճակ չկա, սա էլ իհարկե հարց է, որի պատասխանը մեզ կտա վառ համակարգը, հիմա սպասենք, այստեղ իհարկե անզեն աչքով ոչինչ անել չես կարող, պետք է նախ պետք է շատ լավ գծերը տանել, և հասկանալ արդյոք Մբոկանին առաջ էր Արսեն Եղիազարյանից, թե ոչ։ Այ, չեքին օֆսայդ։
Ամեն դեպքում Վանի պաշտպանները ընդհանրապես շարժ ամեն ինչ նրան, որ Նոան մի փոքր ուժեղացրեց ճնշումը արջևի գծում եւ Վանն էլ այլ տարբերակ չուներ, քան ավելի մեծ ուշադրություն դարձնել պաշտպանությանը, կրկին Նոանը առաջ շարժվում Մբոկանի հետ փոխանցում, գրոհը չի ավարտվել, Ալհաֆտ եւ 2-0 Իլյաս Ալհաֆտը գոլային փոխանցմանը գումարում է նաեւ խփած գնդակ եւ երկու գոլի առավելություն է տալիս Նոհային, հիմա արդեն 3 գոլ եւ 4 գոլային փոխանցում Իլյաս Ալհաֆտի կատարմամբ, իրոք շատ լավ ցուցանիշ։ Այստեղ լավ գործեց նաեւ Մբոկանին, բայց այս մի դեպքում Գաբաջոսեն կարողացավ Չեզո քաշնել վտանգը, բայց դրան հաջորդած արդեն հարվածը որևէ դիմադրություն ունեցավ ոչ պաշտպանների, ոչ էլ դարպասապայի կողմից։ Նոան փաստորեն ի վերջո իր առավելությունը, հատկապես իհարկե կազմի առավելությունը, Լովեն, որ նա ազատ է, վերջին պահին, երբ արդեն փոխանցումը կատարեց, Մվոկանին մեկ քայլ առաջ կատարեց դրանով, իսկ փոխելով իր դիրքը եւ այլևս չկարողանալով ընդունել գնդակը։ Վերջ ավարտված է հանդիպումը, բարեկամներ, Նոան 2-0 հաշվով հաղթում է Վանին, կարողանում է կոտրել մրցակցի համար դիմադրությունը վերջին 10 րոպեների ընթացքում, ճիշտ է, շատ լավ։